Մարտիրոսի հեքիաթը Ժամանակով մի թագավոր կար, այդ թագավորին ուներ 30 տղա, այդ 30 տղեն, երբ որ մեծացան, յաշներն առան, թագավորը կանչեց իրա վեզրին, ասեց. իմ տղերանց յաշները հասել են, պտի պսակվեն, պտի էդ հաս մանգաս 30 աղջիկ մի տանից գտնես, որ առնենք մեր տղերանցը, որ մեջները խորթություն չլնի, չբաժանվեն, վեզիրը թադարեք անում, վերակենում էթում, մանգալով էթումա մի գեղ ղոնաղա ըլնում տերտերի տանը, տերտերին հարցնումա, մի բան եմ մանգալի, 30 աղջիկ մի տանից պտի գտնեմ, ուզեմ թագավորի տղերանցը, տերտերն ասեց, մտածեմ, կարելի է գտնել էլ, տերտերը երկար ժամանակ մտածումա, ասումա, հլա ուշս վրես չի, միչև լիսը բացվի, մտածենք տենանք, երբ որ լիսը բացվեց, վեզիրը վեկացավ, գնաց քաղաքի ղրաղը մանգալու, տեսավ, գեղի ղրաղին մի առու կա, գնաց առվի վրա կանգնեց, թամաշ էր անում, մի 5 հրոպից ետը, տեսավ մի մարդ եկավ, ատի կանգնեց, մի քիչ ետը տավարը սկսեցին բերիլը, տավարի հետ տեսավ մի քանի աղջկերք էլ եկան, կանգնեցին սրա կշտին, վեզիրը մոտ գնաց, բարևեց, տեսավ աղջկերքը ոտաբոբիկ գլուխ բաց են, ասեց, ըստոնք քու աղջկերքն են, ասեց հա, ասեց, քանի աղջիկ ունես, ասեց, փառք Աստծու, 30 աղջիկ ունեմ, ասեց, բիրադի 30 աղջիկ, ասեց, 30-ա, ասեց, երբ որ 30-ա, էլ ասոր նախիրը մի եթա, ես քեզ հետ գործ ունեմ, նախրջին ասեց, չեմ կարա ետ անգնի, տավարը կկորչի, ասեց, տավարը դու ղրգա էթա, 5 ջահիա, 10 ջահի կտամ, դու բանդիլ, ասեց չեմ կարա, ես պտի էթամ նախիրս, տեսավ չի լսում, հանեց 5 մանետ տվեց նախրջուն, թե դու մի էթա, ուրշին ղրգա, նախրջին որ տեսավ 5 մանեթը, ուրախացավ, ասեց, լավ, ես չեմ էթա, ուրիշ մարդ կղրգեմ, երբ որ նախրջին նախիրը ջամփու գցեց, վեզիրի հետ եկան իրանց տուն, վեզիրը տեսավ դրուստ, 30 աղջիկ են, մեկուց աղալատ սիրուն են, վեզիրն ասեց, նախրջի աղբեր, քու աղջկերքը պտի տաս թագավորի տղերքին, նախրջին ասեց, թագավորն էլ ունի 30 տղա, ասեց, ատենցա, 30 տղա թագավորիննա, 30 աղջիկն էլ քուննա, տանք իրար, նախրջին ասեց, բախտավորություն կլի, որ թագավորին խնամի ըլնեմ, էլ նախիր խի եմ էթում, վեզիրն ասեց, ըստեղ անմով դերցիկ կա, նախրջին ասեց կա, ասեց, դե գնա, կանչա գա, նախրջին վեկացավ, գնաց կանչեց, վեզիրը դերցկին հրամայեց, ասեց, սրանց ոտից գլուխ թամուզ շոր պտի հագցնես, դերցիկն ասեց, շատ լավ, փողը ձեզանից, առնիլն ու կարիլն ինձանից, դերցիկը չափսերն առավ, մի շաբաթվա մեջ կարեց հազրեց, աղջկերքը գնացին համամ, թազա շորերը հագան, էլան մի լսի կտոր, վեզիրը որ տեսավ, խելքը գնաց, ասեց, նոր որ թագավորի լայաղ են, մի օրինավոր տուն էլ ճարեց, տարավ դրեց մեջը, մի գյադա բռնեց, ամեն պետքը հոգաց, վեզիրը խաբար ղրգեց թագավորին, թե դու թադարեքդ տես, արի աղջկերքը ճարել եմ,
Թագավորը իր 30 տղեն ու 500 ջան ղոշունը վեկալավ եկավ։ Վեզիրը գնաց թագավորի առաջ, վեկալավ բերեց։ Թագավորն ելավ, տեսավ, որ շատ սիրուն աղջիկ են, շատ հավանեց։ Հարսանի քարին օխտը նոր, օխտը քշեր, օխտը ձերք, դապ ու զուռնա ածեցին, կերան խմեցին, քեֆարին։ Երբ որ օխտը նորը թամմեց, եկավ վրա 8 օրը։ Թագավորը կանչեց վեզրին, ասեց. Թադարեք տես, էթանք։ Վեզիրը թադարեք տեղավ, էթալու։ Թագավորը կանչեց խնամուն, ասեց. Կուզես, էթանք մեր քաղաքը, կուզես ըստիկած, ես քու ապրուստըտ կտամ։ Նախրջին ասեց. Չէ, թագավորն ապրած կենա, ես ըստեղ կմնամ։ Թագավորը տեսավ, որ չի գալի, ասեց. Գնա, այսօրվանից Թիֆլիս քաղաքի խարջը ժողովա կե։ Եդո մնաց բարի ասեց, առավ իր հարսներն ու տղեկը գնաց։ Մեկ օր գնացին, 2 օր գնացին, 3 օր չադիր տվեցին, որ մի քիչ դինջանան։ Հաց կերան պարկեցին, քնեցին։ Վեկացան տեղան, որ մի վիշապ չադրների 4 գրաղը փաթթվելա, գլուխը դքելա ու կաննելա։ Թագավորը որ տեսավ, շատ վախեցավ։ Թուրը քաշեց, հասավ, որ գլուխը կտրի։ Վիշապն ասեց. Ինչ բանի վրա ես, քեզ էլ, քու սաղ ղոշունդն էլ, կփաթաթեմ պոչիս, կհանեմ երգինք, կերեմ, կթափեմ գետինը։ Թագավորը լացելավ, խնդրվեց, ասեց. Ուզում ես թագավորությունս տամ, ուզում ես սաղ երգիրս տամ, թող տղեկս ու հարսներս առնեմ էթամ։ Վիշապն ասեց. չի լինի, քու պուճուր տղեն պատի ինձ տաս։ Թագավորը շատ տխրեց, ստեղ լացելավ։ Կանչեց վեզրին, ասեց. մեր հարը ինչ պատի ըլնի։ Վեզիրը ասեց. ոչ սուրկը բանի դրավրին, ոչ թուր, լավա մի տղետ տաս, 29 ազատես։ Թագավորը շատ լացելավ, տեսավ իլաց չկա, պուճուր տղին տվեց, վիշապը վեկալավ, քնաց։ Վիշապը տղին տարավ, մի ջոկ օթախի մեջ վեդրեց։ 3 օրից ետը վիշապը գնաց օթախի դուռը բացարեց, մտավ նեքսև։ Ասեց. խի ես լացելնում։ Տղեն ասեց. ես հո բռնավոր չեմ, բերել քցել ես ըստեղ, ես թագավորի տղա եմ, լավ կերել եմ, լավ խմել եմ, ազատ ման եմ եկե։ Վիշապը հարցրեց. անումդ ինչ ա։ Ասեց. Մարտիրոսա։ Ասեց. էքուս պտի քեզ ղրկեմ սպահան։ Տղեն էլի լացելավ, ասեց. ես ճամփա չեմ գիտա, ոնց է թամ։ Ասեց. քեզ մի իմաստուն ձի կտամ, ձի նիլ գնա։ Տղեն ասեց. ինչի համար էթամ։ Ասեց. պտի էթաս զարգյարի կնկանը բերես։ Ասեց. ոնց բերեմ զարգյարի կնկանը ու չեկավ։ Ինչքան փող ուզում ես կտամ, փողի զորը քցա, վեկալ բեր։ Են էքսի օրը տղեն վեկացավ, ծախսի փողը վեկալավ, ձին նիլավ, որը էթար, ասեց. բավոր ընդեղ փողս հատնի, ինչ անեմ։ Ասեց. երբ որ իրիգունը տանից դուս գաս, ձեռով անես, ձեն տաս, վիշապ, ես հազիր եմ ընդեղ, ինչ ուզես կբերեմ։ Տղեն ընկավ ճամփա, գնաց, համարյա 5 օրվա ճամփեն 1 օրը գնաց։ Երբ որ տեսավ շատ ա հեռացել, ասեց. վիշապը էլ ինձ չի գտնի, հազիր լավա, էթամ հորս տունը։ Ճամփեն ծռեց, որ էթար, վիշապն եկավ, ազաբը փակեց, ասեց. ուր ես էթում։
ասեց. Դու որ դու եկար ինձ հասար, ես միտքս փոխելի, պատի էթայի մեր տուն, ասեց. Զուրա, 5 ամսվա ճամփա էլ որ էթաս, ինչ որ մտքովդ անցկենա, ես քու մոտինեմ, չես կարա փախնի ինձանից։ Տղեն էլի տխրվեց, մտածեց, թե հա որ իլա չիլնի ազատվելու, ետ դառավ, Սպահանի ճամփեն բռնեց ու գնաց։ Շատ գնաց, քիչ գնաց, Աստված գիտա, գնաց հասավ Սպահան քաղաքը։ Գնաց, մի դուր ծեծեց, մի պառավ կնիկ դուս եկավ, ասեց. Բարով, նանի, մի տեղ տաս, մի քանի օր մնամ, ասեց. Քու լայաղին տեղ չկա, հանեց մի բուռ ոսկի տվեց, ասեց. կկառավորվենք, մի տեղ արա։ Պառավը վեկացավ, կուժու բժուտ ջարդեց, դուսացեց, ձին քաշեց նեքսև, ասեց. քեզ էլ ղուրբան, քո ձյուն էլ ղուրբան, էս սհաթին էթան բազար, ինչ հարկավոր ա, բերեմ։ Իրիկունը տղեն դուս եկավ, թե հա մի աննենց լիսա ընկել քաղքի վրին, որ վառվում ա, ասեց. Այ նանի, հլա դուս արի, էս ինչ լիսա։ Պառավը դուս եկավ, ասեց. Էս զարգարի կնիկնա, գլուխը փանջարից հանելա, շաֆախը տվելա քաղաքը։ Տղեն ասեց. Նանի, զարգարի կնիկն ըդքան սիրուն ա։ Հա, ղադե դառնեմ, ընքան սիրուն ա, որ զարգարը վախենալուցը 40 օթախից նեքսև ա դրել, 40 դուռը վրին փակել, միմին բացանում, նեքսև ա մտնում։ Առավոտը տղեն վեկացավ, գնաց, զարգարին գտավ, բարով տվեց, բարով նառավ, ասեց. Ուստա, մի բան եմ շինիլ տալի, կարաս շինի։ Ասեց. Ինչ լիզուտ պտատի, կարամ։ Ասեց. մի ջուխտ մաշի կա պետք, խալից օսկուց կարաս շինի։ Ասեց. մի խուրջին ոսկի բերես, 500 մանեթ էլ ձեռնամ ուղտ տաս, խիչ եմ շինի։ Ասեց. քանի օրումը կարաս հազրի։ Ասեց. 2 օրումը կհազրեմ։ Տղեն թողած գնաց պառավի տունը։ Մնաց ընչանք իրիկուն, իրիկունը որ ճրակները կպավ, քնելու հանդամ, տղեն դուս եկավ, ձեն տվեց. Վիշապ, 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 վիշապը ծոր տալով եկավ, ասեց. Հա, տղա, ինչ ես ուզում։ Տղեն ասեց. ինձ փող ա հարկավոր, ասեց գնա արխեին քնի, առավոտը կլնի։ Տղեն գնաց, քնեց։ Առավոտը վեկացավ, թե հա մի խուրջին ոսկի հազիր ա։ Գնաց մի համբալ վեկալավ, եկավ տվեց համբալի շլակը, տարավ զարգարի դուքանը, հանեց մի ոսկի տվեց համբալին։ Զարդյարն ասեց. մի շահի տալու տեղակ մի ոսկի խի տվիր։ Ասեց. բան չկա, քյասիբ մարդեր տվեցի։ Դե, ասեց, գնա, 2 օրից ետը արի, տար։ Տղեն վեկալավ, գնաց էլի պառավի տունը։ 2 օրից ետը վեկալավ, եկավ Զարդյարի դուքանը, բարով տվեց։ Զարդյարը տեղից վեկացավ, բարև նառավ, ասեց նստի, նստեց, ասեց հազիր ա, ասեց հազիր ա, գնաց բերեց, տղեն տեսավ, որ շատ լավ բան ա, համարյա մի թամշի բան, առավ հագավ, սկսեց դուքանումը ման գալ։ Ետո հանեց, ասեց. ուստա, արի դու մի հագի, տենանք։ Ասեց. ախր քեզ համար եմ հազրե, ոնց ես հագնեմ։ Ասեց. բան չկա, դու հագի,
մի ես մտիկ տամ։ Ուստեն հագավ, տղեն ասեց. «Ոտից շատ լավ եկավ, քեզ փեշքաշ»։ Ասեց. «Այդքան փող տվիր, որ փեշքաշ ես անում»։ Ասեց. «Բան չկա»։ Ասեց. «Մնաս բարով» ու գնաց։ Էքսի օրը էլի եկավ, ասեց. «Ուստա, կարաս Ղաբլամա ոսկուց մի շալվալ կարի»։ Ասեց. «Շատ լավը կկարեմ, 2 խուրջին ոսկի կտաս, 1000 մանեթել ձեռնամուղդ, 3 օրից յեդը արի տար»։ Տղեն վեկացավ, գնաց։ Իրիգունը քնելու հանգամին դուս եկավ դուռը, ձեն տվեց. «Վիշապ, վիշապ, վիշապ»։ Վիշապը ծոր տալով եկավ, ասեց. «Ինչ ուզում ես ուզա, առավոտը հազիր ա»։ Տղեն ասեց. «2 խուրջին ոսկի»։ Ասեց. «Գնա տեղդ արխեին քնի, առավոտը հազիր կլնի»։ Տղեն թողած գնաց քնեց։ Առավոտը վեկացավ, տեսավ 2 խուրջին ոսկին գլխի վիրիվը դրածա։ Վեկացավ, գնաց բազար, 2 համբալ կանչեց, տվեց շլակները, տարավ զարգյարի դուքանը։ Համբալներին ամենքին 2 ոսկի տվեց։ Զարգյալն էլի նախանձեց, ասեց. «Մի շահի տու, ինչի համար 2 ոսկի տվիր»։ Ասեց. «Քասիբին տվեցի»։ 3 օրից յեդը վեկացավ, եկավ, ասեց. «Հազիր ա»։ Ասեց. «Հազիր ա»։ Վեկացավ, բերեց տղեն, տեսավ խելքը գլխիցը գնաց, ընքան լավ բաներ կարել։ Հագավ դուքանի մեջը ման եկավ, ասեց. «Ուստա, հլա արի դու հագի, տենանք վրովդ հարմար ա»։ Զարգյարը ասեց. «Քեզ համար եմ կարե, ինձ հարմար չի լինի»։ «Չէ», ասեց, «հագի»։ Զարգյարը հագավ, վեկացավ, ման եկավ։ Տղեն ասեց. «Ուստա, քեզ շատ հարմար ա, քեզ փեշքաշ լինի»։ Ասեց. «Քեզ համար եմ կարել, ինչ նեղություն ես քաշում»։ Ասեց. «Բան չկա, քեզ փեշքաշ եմ անում»։ Զարգյարը շատ շնորհակալ ելավ, տղեն վեկացավ, գնաց։ Մնաց ընչանք իրիգուն, Զարգյարը էթալու վախտը դրեց աղլխի մեջը, տարավ տուն։ Երբ որ 40 դուռը բաց արեց, մտավ կնկա օթախը, դրեց ստոլի վրա։ Կնիկն եկավ թամաշ արեց. «Էս ինչ անգին բան ա, այ մարդ»։ Զարգյարն ասեց. «Էլի են թագավորի տղեն ա, փեշքաշ արե»։ «Բա ինչի համար չես կանչում գա, մի կտոր հաց ուտի մեր տանը»։ Ասեց. «Պտի կանչեի, չելավ»։ Ասեց. «Ասքան բան փեշքաշ անելուց յեդը պտի կանչեիր»։ Էքսի օրը տղեն էլի վեկացավ, եկավ Զարգյարի դուքանը, ասեց. «Ուստա, մի լավ աբա պտի կտրես ոսկուց, որ գին չունենա»։ Ասեց. «Աչքիս վրա»։ 3 խուրջին ոսկի բեր, 1500 մանեթել շինելու փող տու, 4 օրից յեդը արի տար»։ Տղեն վեկացավ, գնաց, իրիգունը էլի կանչեց վիշապին։ Վիշապը ծոր տալով եկավ։ «Հը», ասեց, «ինչ ես ուզում»։ Ասեց. 3 խուրջին ոսկի։ Ասեց. «Առավոտը հազիր կլնի»։ Տղեն ետ դառավ, եկավ քնեց։ Առավոտը վեկացավ, տեսավ գլխավիրիվնա, գնաց 3 համբալ կանչեց, տվեց շլակները, տարավ Զարգյարի դուքանը։ Հանեց, ամեն մի համբալին 3 ոսկի տվեց։ Զարգյարը նախանձեց. «Էս ինչ բան ա», ասեց, «ամենքին մի շահի տուր,
ընչի համար ես 3 ոսկի տալի։ Ասեց. Քասիբեն։ Տղեն թողած գնաց։ 4 օրից յետը տղեն եկավ Զարգյարի դուքանը, ասեց. Ուստա, հազիրա։ Ասեց. հազիրա։ Բերեց, տղեն հագավ, դուքանի մեջը ման եկավ։ Հանեց, ասեց. Ուստա, արի դու հագի, ես տենամ։ Ուստեն հագավ։ Տղեն ասեց. շատ հարմար ա քեզ փեշ քաշա։ Ասեց. ախր քեզ համարի կարե, էդ խի ես քեզ համար կարել տալի, փեշքաշ անում ինձ։ Տղեն ասեց. ոչինչ, քեզ ավելի հարմար ա գալի։ Տղեն վեկացավ գնալու, ասեց. մնաս բարին։ Ասեց. էթաս բարին, էս անգամ էլ չկանչեց։ Զարգյարը ընչանք իրիկուն բանումա, իրիկունը ոսկի աբեն դնումա, աղլխի մեջը տանումա տուն, բացանում շանցա տալի կնկանը։ Կնիկը որ տենումա, զարմանումա, ասումա. Էս ինչ սիրուն բանա, էլի են թագավորի տղեն տվեց, հա, ասեց. բախի չի կանչեցիր տուն, մի կտոր հաց ուտեր։ Ասեց. պտի կանչի, շշկլվեցի, չկանչեցի։ Տղեն տեղավ, որ Զարգյարը իրան տուն չկանչեց։ Ումուդը կտրեց, մի քանի օրից յետը ինքը հիվանդացավ, մախսուս պարավին ղրգեց Զարգյարի դուքանը։ Պարավն ասեց. թագավորի տղեն շատ հիվանդ ա, դրա համար ես էս քանի օրը չեր երևում, շատ դժվար հիվանդ ա, քեզ կանչում ա։ Տղեն ասեց. հանքս կտրվում ա, ըստիան ինձ տար մի լավ տուն։ Զարգյարն ասեց. մեր տանիցը լավ տուն չկա, արի տանեմ մեր տունը։ Վեկալավ տարավ իրա տունը։ Զարգյարի կնիկը սկսեց դրան լավ մտիկ տալ։ Երբ որ Զարգյարը գալիս էր, տղեն հոգու հետ էր ըլնում, երբ որ էթում էր, նստում կնկա հետ, անուշ զրից էր անում։ 1, 2, էդ կնկա կամքն առավ, ասեց. ես եկել եմ քեզ տանեմ, կգաս։ Կնիկն ասեց. ես ուրախ կլնեմ, էս բանտարկությունից պրծնեմ։ Տղեն ասեց. ես կեթամ պարավի տունը, անդեղան լախում կտամ, մինչև աստեղ։ Դու են վախտը կեթաս կգաս, Զարգյարն էլ կարծիք չի անի։ Իրիկունը որ Զարգյարը տուն եկավ, տղեն վեկացավ, նստեց, ասեց. Զարգյար, ես ասոր շատ լավ եմ, էքուց կեթամ իմ տունը։ Զարգյարն ասեց. քու կամքն ա։ Էքսի օրը տղեն վեկացավ, Զարգյարի հետ գնաց պարավի տունը։ Էքսի օրը կանչեց լախմչի, ասեց. կարաս, վախտեց վախտ, լախում տաս ըստիան ընչանք Զարգյարի օթախները։ Լախում տվողն ասեց. աչքիս վրեն։ Լախումը տվեց, Զարգյարի կնիկը վեկացավ, եկավ տղի մոտը, կերան խմեցին, քեֆարին, վեկացավ գնաց։ Մի 5 օրից յետը տղեն գնաց Զարգյարի մոտն, ասեց. ուստա, արի էթանք, որ ես նշան պտի դնեմ։ Զարգյարն ասեց. շատ լավ բան ես արե, էթանք։ Իրար հետ վեկացան, եկան պարավի տունը, Զարգյարը տեղավ, որ իրա կնիկը ըտեղա, աչքերին չհավատաց։ Ինքն իրան ասեց. մի էթամ տուն, տենամ։ Տղեն ասեց. Զարգյար, գնա տերտերին կանչյա։
ասեց չէ, ես էթամ տուն, ղիպնեմ գամ, որ էթում ես տուն, ուստան կնկանը բեր, ասեց լավ, վեկացավ գնաց տուն, կնիկը ընչանք նրա տուն էթալը, լախմով անցավ, գնաց իրա օթախը նստեց, զարգյարն եկավ տուն, դեհավ, կնիկը անդեղա, ասեց, այ կնիկ, թագավորի տեղ են նշանա դնում, վեկած էթանք, կնիկն ասեց, ես չեմ գա, էթում ես, գնա, ես ըսքան վաղտ, եփ եմ ուրախացե, մարդամեջ մտե, որ հմի նոր ուրախանամ, զարգյարը վեկացավ, գնաց, դեհավ էլի էդ կնիկը տղի կշտին նստածա, վեկացավ գնաց տերտերի քամակը, վեկալավ եկավ, տերտերն եկավ նշան դրեց, կերան խմեցին, լավ քեֆարին, տերտերը վեկացավ, գնաց իրատունը, զարգյարն էլ վեկացավ, գնաց իրատունը, գնաց, դեհավ որ կնիկը էլի տաննա, կնկանն ասեց, այ կնիկ, կասես, դու ընտե ըլնեիր, կնիկն ասեց, դու կարծքավոր մարդ ես, ընդեղ ըլնեի, սիրտդ կճաքեր, մի 10 օրից ետը տղեն վեկացավ, գնաց զարգյարի դուքանն, ասեց, էթանք, պատի պսակվեմ, էթամ ասոր հարսանիքս ա, զարգյարը վեկացավ, գնաց, տեհավ իրա կնիկը ընդեղ նստածա, էլի աչքերին չհավատաց, ասեց, էթամ տուն, դիպնեմ գամ, տղեն ասեց, եփոր տուն ես էթում, ուստա կնկանը վեկալ արի, գնաց, տեհավ կնիկը տաննա, ասեց, այ կնիկ, թագավորի տղեն պսակվում ա, վեկած էթանք, ասեց, բախտավոր ինձ, եփեմ տանից դուս եկե, որ ասոր դուս գամ, էթում ես գնա, վեկացավ գնաց, տեհավ կնիկն էլի ընդեղ նստածա, նոր վեկացան, թադարեք քաշեցին, գնացին դբա ժամը, գնաց պսակվեց, ետ դարան եկան տուն, եկան, լավ կերան, խմեցին, լավ քեֆարին, լիսը բացվեց, զարգյարը վեկացավ, գնաց իրանց տուն, գնաց տեհավ, որ կնիկը անուշ քնածա, ձեն տվեց ասեց, վեր, թագավորի տղեն էթումա, էթանք ճամփու դնենք, ասեց, էթում ես, դու գնա, ես չեմ գա, ես ըսքան վաղ տանից դուս չեմ եկե, ուր պտի էթամ, զարգյարը վեկացավ, գնաց, տեհավ, որ իրա կնիկն էլի, ըտե նստածա, թագավորի տղեն նի լավ իրածին, զարգյարն ու թազա հարսը նստեցին փայտոն, պարավին մնաս բարով արին, գնացին, քաղաքից դուս եկան, թագավորի տղեն ասեց, դե զարգյար, դու ետ դար, շատ շնորհակալ եմ, թազա հարսը զարգյարի հետ մնաս բարով արեց, նի լավ իրա մարդի թարքը քշեցին գնացին, զարգյարը ետ դարավ, եկավ հասավ իրա տունը, 40 դուռը բաց արեց, մտավ կնգա օթախը տեհավ, որ կնիկը չկա, հասկացավ, որ են իրա կնիկն էր, թագավորի տղեն տարավ, վազեց, նի լավ կտուրը, որ տենա թե տղեն հերվա, թե մոտիկա, տեհավ, որ շատ հերվա, սրտի հերսիցը իրան քցեց կտրիցը, մեռավ, թագավորի տղեն վեկալավ կնկանը, գնաց դպավ վիշապը, շատ գնաց, քիչ գնաց, հասավ վիշապի տեղը, տեհավ վիշապը դուս եկավ, ասեց, գալդ բարին բերիր, ասեց բերի, ես եմ սիրուն, թե զարգյարի կնիկը, ասեց վիշապը, ասեց, դու ոց ես, որ դյան սիրուն ըլնես, զարգյարի կնիկը մի հուրի փարի ա,
Վիշապը մտավ Նեքսև, իր օծի շապիկը թողած, մի աղջկա շորեր հագավ, դուրս եկավ, ասեց. «Թագավորի տղա, ես եմ սիրուն, թե զարգարի կնիկը»։ Թագավորի տղեն, որ տեսավ, զարմացավ. 10 զատ զարգարի կնկանիցը սիրուն էր։ Ասեց. «Դու 10 զատ զարգարի կնկանիցը սիրուն ես։ Ինչ էր պատճառը, որ դու դարելիր օծ»։ Ասեց. «Էդ իմ քիրն ա, երբ որ տվեցի զարգարին, էդ օյնը հանեց իմ քվոր գլուխը, 40 օթախի մեջ դրեց, ոնչ լիս էր տենում, ոնչ արեգակ, դրա համար սրտիս հերսիցը ես դառա օծ։ Շնորհակալ եմ քեզանից, դու ազատեցիր նրան։ Ես էլ ուրախությունիցս դառա աղջիկ։ Զարգարի կնիկն էլ քեզ ղուրբան, ես էլ քեզ ղուրբան»։ Ասեց. «Էդ համ զարգարի տունը ինչքան ոսկի արծաթ կա, հավքեմ բերեմ էթանք»։ 2 օրվա մեջ գնաց, ինչ կար չկար վեկալավ բերեց։ Վեկացան գնացին տղի հոր տունը։ Հերը դափ ու զուռնով դրանց առաջ եկավ, տարավ տուն, օխտն օր, օխտը քշեր, հարսանիք արեց։ Էդ 2 աղջկա հետ էլ պսակեց։ Նրանք հասան իրանց մուրազին, ով որ կարո տա, նա էլ հասնի իրա մուրազին։ Ասանից 3 խնձոր ընկավ, մինն ասողին, մինը լսողին, մինն էլ անգաչ դնողին։